Տիկին Դիլբարյան, այս ժամանակահատվածում չեն հանդարտվում մայրաթորի շուրջ ծավալվող իրադարձությունները, դիվանատունն էին գրավել Նոր Հայրապետ, Նոր Հայաստան ակցիայի նախաձեռնության անդամները, մի քանի բախումներ տեղի ունեցան, ինչպես է գնահատում այս իրադարձությունները? Ճիշտ ասած, հույս բացասական են գնահատում և շատ վտանգավոր։ Հեղափոխությունից հետո գիտեք, որը խաղաղ էր, չէ, Թավշյա, ոչ բռնի, սիրո և համերաշխության կարգախոսներով, չգիտես ինչու մեր հասարակության որոշ շերտերի մեջ, ընդ որում չափազանց գործունակ շերտերի մեջ, առաջացրեց մի շատ վտանգավոր վստահություն, որ այսպես ճանապարհներ փակելով, գրավելով ինչ-որ օբյեկտներ և խախտելով մարդկանց տեղաշարժման իրավունքը, իրենք կարող են լուծել ինչ-որ հարցեր։ Աներկբա է, որ հայ առաքելական եկեղեցու այսպես որոշակի շերտերում ծագել են խնդիրներ, հակասություններ, որոնք պետք է լուծվեն հատկապես հոգևոր ոլորտում, բացարձակապես անթույլատրելի են։ Եվ ես կարծում եմ, որ պետությունը իսկապես պետք է իր ճիշտ է, եկեղեցին անջատ է պետությունից, միշտ խոսք է գնում դրա վերաբերյալ, բայց պետք է հասկանան, որ հայ առաքելական եկեղեցին այն ոլորտը չէ, որտեղ պետք է փորձեն գրավել դիվանատունը, փակեն եպիսկոպոսների և կաթողիկոսի ճանապարհը և դրանց ներկայացնեն ինչ-որ մեղադրանքներ։ Ես իհարկե ուրախ եմ, որ այդ ընթացքում շատ բան փորձում են հրապարակային դարձնել, բայց պայքարող թևը ինձ թվում է իր մեթոդներով բացարձակապես հակաքրիստոնեական է և անընդունելի։ Ուստի պետությունը պետք է հստակ վերաբերմունքս տա օրինակ խախտների հանդեպ։ Սա Թավշյա հեղափոխության շարունակությունն է։ Սա Թավշյա հեղափոխության մարդկանց հիվանդ ուղեղներում առաջացրած մետամորֆոզների արդյունքն է։ Նմանություն տեսնեք Լենինի եղավ ժամանակ։ Իհարկե, ձախության մանկական հիվանդություն արի։ Ես այս երենդին եմ պատկան, դե չէ ձայնակում ես, որը կաթացել է Լենինի աշխատանքները, մենք հանձնել ենք այդ որպես առարկա և իսկապես հա, իհարկե, քարերով չեն ինչպես վերել են ճանապարհներ փակելը, բայց հիմա 21-րդ դարն է և Լենինն էլ բոլորովին ակտուալ չէ։ Բաղուլ դամբարանում է և հույս կա, որ կարող է հողին հանձնվել, այսինքն այդ մեթոդները, այդ հիվանդագին աղտացին մեթոդները գնալու, պարկելու, ինչ-որ տեղերում, քարեր բերելու, պետք է իսպար բացարվեն։